Վարչապետը հանդիպել է Բելգիայի հայացքի գործարարների հետ։ Արմեն Սարգսյանը ներկա կլինի ֆուտբոլի աշխարհի առաջնության եզրափակիչ խաղին։ Ադրբեջանական կողմը կրակ է արձակել ճամբարակի ուղությամբ, ներկայում իրավիճակը հանգիստ է։ ՄԱԿ-ի պաշտոնական կայքէջում հրապարակվել է Արցախի ԱԳՆ փաստաթուղթը հուշարձանների վերաբերյալ։ Ընտրական օրենսգրքի բարեփոխումների հանձնաժողովը քննարկումներ է կազմակերպել կուսակցությունների և դիտորդ ՀԿ-ների հետ։ Նորֆոլկը լուծարվում է, դրան կփոխարինի պետական բաժնետիրական ընկերությունը։ Սասնածրերից Վարդան Գերավետյանը և Թորոս Թորոսյանն ազատ են արձակվել։ Նախագահի կողմից Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու առաջադրվելու համար կա 5 հավակնորդ։ Հայաստանից ավելի քան 30 տոննա հումանիտար օգնություն է տրամադրվել Սիրիային։ Օգոստոսի 1-ից 10,000 բուժաշխատողի աշխատավարձը 15%-ով կբարձրանա։ Շոկ եղանակով պայմանավորված շտաբ բժշկական օգնության ծառայությունն աշխատում է գերծանրաբեռնված։ Հրանտ Դինքի սպանության գործով առանցքային կասկածյալներ են ազատ արձակվել։ Ադրբեջանցի իրավապաները չեզոքացրել են Գյանջայում ոստիկանության գնդապետի սպանության համար կասկածվողին։ Սիրիայում կոալիցիոն ուժերի օթային հարվածից առնվազն 50 մարդ է զոհվել։